գրանցեց ինձ բավականին դեպքերով առատարի, գրանցեց 15,003 արտակարգ դեպք պատահար, ինչից զոհվեց 442 մարդ և տուժեց 9,226-ը։ Նախորդ տարվա նույն ժամանակատվածի համեմատությամբ ցուցանիշները աճեցին 2,927-ով և մոտ կազմեց 24.2%։ Հատկապես դեպքերի բազմության բաժինը կա տեխնացին արտակարգ դեպքերի պատահարների դասը, որին բաժին ընկավ ընդհանուր արտակարգ դեպքերի պատահարների 68.3%-ը, 28.9%-ը գրանցվեց սոցիալ-կենսաբանական արտակարգ դեպքերի դասում և ընդհանրապես 2.7%-ը 405 դեպք տարերային դասի։ Զոհերի գերակշիռ մեծամասնությունը գրանցեցին տեխնացին արտակարգ դեպքերի պատահարներից 386 զոհ, որից 346-ը միայն ճանապարհատրանսպորտային պատահարներից, այսինքն շուրջ 85%-ը ճանապարհատրանսպորտային պատահարներից է եղել։ Դեպքերի առաջացան ընկավ հրդեհների, ճտպների և թունավորումների դասը, որոնց բաժին ընկավ մոտ 95%-ը բոլոր դեպքերի պատահարներ։ Մասնավորապես գրանցեց 6,677 դեպք, ինչից զոհվեց 32, տուժեց 40 մարդ, թեև տուժածների թվաքանակը 17-ով նվազել է 2014 թվականի համեմատությամբ, 3-ով աճ գրանցեց զոհերի դասում։ Այս տարի հատկապես շատ էին ուսացած տարածներում, նկատի ունեմ այս տարի ասելով, հաշվետու ժամանակահատվածում շատ էին ուսացած տարածներում հրդեհները, որոնք իրապես դեր խաղացին վիճակագրության նման պատկերի ձևավորման գործում։ Գրանցեցինք 4,000-ից ավելի հրդեհ օտարած տարածքներում և գյուղատեսական նշանակության ցանկատարածքներում, ինչից իհարկե զոհեր և ուժացներ չգրանցվեցին, սակայն մշտական վնասը և մեր ծառայություններին և էկոլոգիական առումով և վնասը տոլորանալով բավականին մեծ։ Ունեցան թունավորման 3,908 դեպք, ինչից զոհվեց 43, տուժեց 4,331 մարդ, որոնց զոհերի գերակշիռ մեծամասնությունը բաժին ընկավ արդյունաբերական և կենցաղային քիմիոթերի օգտագործմանը, ինչից զոհվեց 27 մարդ և ընդամենը շմոլ գազից 6 մարդ է զոհվել։ Նախորդ տարիներին, եթե կհիշեք, ավելի շատ գերակայում են շմոլ գազից, բնական գազից զոհերի դեպքերը։